զրուցենք Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանի հետ։ Տիկին Մկրտչյան, այսօր լսումներ են կազմակերպված Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու վերաբերյալ եւ կարծես թե Իշխան Սաղաթելյանն իր ելույթում հայտնեց, որ միանում են, հիմա այս անգամ վերջնական էր եւ կարող ենք ասել, որ Հայաստան դաշինքը միացավ, թե։ Նախ եկեք ֆիքսենք, որ այս շենքում ՔՊԱ-ականների իրենց կողմից նշանակված պաշտոնյաների կողմից ցանկացած ձև փորձ է արվել, որ այսօր այս դահլիճում չհնչեն այն ելույթները, չլինի այն նախագիծը, որը քննարկվում է։ Ինքնիրավչությունը արել են, հրավիրյալների եւ ցանկություն հայտնած անձանց, ներկա գտնվելու ցանկություն հայտնած անձանց թվաքանակը կրճատել են իրենց ցանկությամբ։ Երբեք նման բան չի եղել, այսինքն ազգային ժողովի լսումներում ով երբ հրավիրված է եղել, ինքը այդ ժամին ազատ կարողացել է մտնել ազգային ժողով։ Դուք հասկացեք սրանց վախը, սրանց դիսկոմֆորտը, որ այս շենքում քննարկվում է հայտարարություն, որտեղ հիշատակվում է անվստահության մասին, որտեղ թվարկված են քայլեր կոնկրետ Նիկոլին անվստահություն հայտնելու վերաբերյալ։ Ես կարծում եմ, այս վախը խոսուն է։ Մենք հաղթահարել ենք դա այն չափով, որ չափով հնարավոր է եղել, եւ այս դահլիճում հիմա հնչում է այն ճշմարտությունը, որը առարկայացնում է այն արդարացի անհանդուրժողականությունը, որը կա այսօր Նիկոլի դեմ, դավաճան եւ կապիտուլանտ Նիկոլի դեմ Հայաստանում ձևավորված։ Եկեք նաեւ մեկ այլ բան փաստենք, ինչի մասին դուք հիշատակեցիք արդարացիորեն։ Այո, Հայաստան խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյանը հայտնեց, որ միանում են, այսինքն դրանից կարելի անել երկու հետևություն։ Մինչ այս չէին միացել, ուրախ եմ շատ, որ միացան, այսինքն այն, որ միացել ենք, չենք միացել դիսկուրսը հենց իրենց շուրթերով գտավ իրենց հանգուցալուծումը։ Շատ ուրախ եմ, որ այս անվստահության գործընթացի նախագծի լսումները բերեցին նրան, որ արդեն այն միասնականությունն ու կոնսոլիդացիան, որի մասին մենք խոսում էինք, առաջին քայլով հաստատվեց, եւ շատ ուրախ եմ, որ նաեւ Ռոբերտ Քոչարյանի պատգամավորները հասկացան, որ սա Նիկոլի դեմ է եւ ոչ թե իրենց, որովհետեւ իրենց հարցազրույցներում, հրապարակային խոսքում շատ հաճախ հնչում էր այն միտքը, որ սա մեր դեմ է։ Եթե ձեր դեմ է, ապա ինչպես միացաք։ Շատ լավ է, որ հասկացել են, իրենց դեմ չէ, միայն Նիկոլի դեմ է եւ պատրաստ եղան այդ միասնականության մասը կազմելու, հասկանալու, որ սա հանրապետականի կամ Պատիվ ունեմի ամբիցիան չէ, քաղաքական դրսևորումը չէ, ընդհակառակը ծանր քաղաքական պատասխանատվություն է, որը վերցրել ենք մեր ուսերին, առաջ ենք գնում, որովհետև այստեղ էս ազգային ժողով գալուց առաջ 2021 թվականին հայտարարել ենք, այստեղ չենք գալիս պատգամավոր աշխատելու, այլ գալիս ենք ուղղակի սրանց հեռացնելու։ Էլ չեմ ասում, որ 2018 թվականից հանրապետական այդ պայքարի խրամատում է։ Տիկին Մկրտչյան, որպեսզի այս անվստահության գործընթացը դրական արդյունք տա, ինչ եք կարծում, պետք է զուգորդվի փողոցային պայքարով։ Անպայման։ Նկատի ունեմ ոչ միայն այսօր, որ հիմա հավաք է ազգային ժողովի շենքի դիմաց, այլ ընդհանրապես։ Այսօրվա հավաքը իրականում պայքարի մասին չէ։ Այսօր ուղղակի Հայաստանի քաղաքացիները, ովքեր ցանկացել են ներկա գտնվելու եւ ազգային ժողովի դիմաց հետևելու, այդ հնարավորությունն է ստեղծվել, դա այդ տրամաբանության մեջ չի եղել այդ հավաքը, բայց ինչ վերաբերվում է հակազդեցությանը, այո, դա միանշանակ, որովհետեւ ես երբևէ դուք լսած չեք լինի, ես ասեմ, հույս ունեմ ՔՊԱ-ականների գիտակցության գալու։ Իրենք այնքան ժամանակ ունեին գիտակցության գալու, հա։ Եթե նույնիսկ 2018 թվականին այդ կեղծիքի մթնոլորտը թույլ չէր տալիս, ապա 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ակնհայտ էր հասկանալ, թե ինչի մասին է այս ամենը։ 2022-ից հետո էր հնարավոր, Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելուց հետո էր ակնհայտ, հետո ակնհայտ էր այդ ռազմական ագրեսիայի Ադրբեջանի կողմից սանձազերծված։ Չեն արել իրենք, վախենում են, թե այլ դրդապատճառներով դա իրենց խնդիրն է, բայց այդ հակազդեցությունը, այո, պիտի իրենց պոկի այդ դավաճանական խմբակից, պիտի հնարավորություն տա իրենց հենց նաև հայ հասարակության դեմ չգնալու, ընտրելու Հայաստանի Հանրապետությունը եւ ոչ թե Նիկոլի ռեժիմը։ Եվ Տիկին Մկրտչյան, երկու օր առաջ Հայաստանում տեղի ունեցած ողբերգական դեպքին, երբ սպանեցին Փարաքար խոշորացված համայնքի ղեկավարին, մինչև այս պահը որևէ ձերբակալված անձ չկա։ Տարօրինակ չի՞ ձեզ համար իրավապահ համակարգը արդյոք որևէ քայլ ձեռնարկում է հայտնաբերելու։ Ես վստահ եմ, որ ոչ մի համարժեք քայլ չի ձեռնարկվում, շատ պարզ, որովհետև Նիկոլին միակ մարդն է Նիկոլը այս երկրում, որին տրված է պաշտպանություն եւ կյանքի երաշխիք։ Հայաստանի մնացած բոլոր քաղաքացիները չունեն այդ կյանքի երաշխիքը, չունեն այդ իրավունքները եւ չունեն այդ ազատություններից օգտվելու հավանականությունը։ հավանականություն։ Շատ պարզ, այնպես չի, որ այսօր իրավապահ համակարգը չունի բավարար գործիքակազմ կամ պրոֆեսիոնալիզմ, եկեք չստենք էլի, բայց այդ պրոֆեսիոնալիզմը, այդ գործիքակազմը օգտագործվում է Հայաստանի քաղաքացիներին ճնշելու, քաղաքական միտքը ճնշելու։ Այ այսօր այդ գործիքակազմը օգտագործվել է, որ այս դահլիճում բոլոր ցանկացողները չկարողանան ելույթ ունենան, ընդդիմության բոլոր ներկայացուցիչները այստեղ չլինեն։ Դրա համար է օգտագործվում։ Իհարկե, ոչ մի բացահայտում էլ չի լինելու, որտեղ սկսենք այնտեղից, որ բազմակողմանի լրիվ եւ օբյեկտիվ քննություն չի իրականացվում։ Մարդիկ զբաղված են Նիկոլին պահելով, Հայաստանի քաղաքացիների վրա գործեր կարելով, նախագահներին մեղավոր կարգելով, կարված քրեական գործերով սրբազաններին դատապարտելով, բարերարին դատապարտելով, իրենք սրանով են զբաղված։ Տիկին Մկրտչյան, ընդդիմությունը ինչ հետևություն պետք է անի կոնկրետ այս Փարաքարի ողբերգական դեպքից։ Հետևությունը ընդդիմությանը չէ, հետևությունը Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացուն է եւ մեր հասարակությանը։ Նիկոլը շատ լավ գիտի, որ մեր հասարակությունն է դարձել իրեն ընդդիմություն։ Նիկոլը շատ լավ գիտի, որ մեր հասարակությունում ինքը այլևս կարողանում է գոյատևել բացառապես վախով եւ թուրք-ադրբեջանական այդ տանդեմի կողմից իրեն տրված երաշխիքներով։ Ստեղ այդ կարմիր-սև գույնի բերետների տրամաբանության մեջ, դրսում նրանց Հայաստանը ծախելու խոստման տրամաբանության մեջ։ Հետևաբար իրեն վռնդելու փաստը այսօր օրհասական է։ Ոչ միայն քաղաքական լուծումներ գտնելու կամ արտաքին քաղաքականությունում մեր դիրքերը ուղղելու եւ ներքին կայունություն հաստատելու համար, այլ նաև շատ կարևոր է յուրաքանչյուրիս կյանքի իրավունքը երաշխավորելու համար։ Այլևս Նիկոլը խոչընդոտ է ոչ միայն Հայաստանի Հանրապետության գոյությանը, այլ յուրաքանչյուրիս կյանքի իրավունքի իրացմանը։ Տիկին Մկրտչյան, ստորագրություններով փաստաթուղթը այնուհանդերձ ելույթի վերջում մնաց Իշխան Սաղաթելյանի մոտ։ Կարող է պարզվի վերջում էլի տեխնիկական խնդիրներով։ Չեմ ուզում պարզվի, չեմ ուզում պարզվի, ուզում եմ միանալու գործընթացը լինի հստակ եւ այս լսումները ծառայեն հենց այդ առաջի քայլին, ուղղակի այդ կոնսոլիդացիայի, միասնության եւ վերջի վերջո ընկալմանը, որ հանրապետականը ինչ արել եւ անում է, անում է Նիկոլի դեմ։ Իսկ որպես երկրորդ քայլ հիմա չարախնդալու են, որ չապահովեցիք ՔՊԱ-ական ձայներ, ինչպես եք պատկերացնում այս գործընթացը։ Եթե իրենք եկել էին չարախնդալու համար, ուրեմն մեր ընկալումները Հայաստանի վերաբերյալ եւ Հայաստանի փրկության վերաբերյալ շատ տարբեր են։ Ես երբեք չեմ չարախնդացել իրենց կողմից իրենց վերագրվող շարժումների անհաջողության դեպքում, ընդհակառակ, իրենց հետ տխրել եմ եւ իրենց հետ փորձել գտնել լուծումներ։ Ակնկալիքս իրենցից նույնն է։ Շնորհակալություն։